հայրենական մեծ պատերազմի 80-ամյակի, Շուշիի ազատագրման, Պաշտպանության բանակի հիմնադրման հիշատակության նվիրական այս օրը, հաղթանակի եւ խաղաղության տոնին մեր հոգեվոր դասի հետ աղոթք բարձրացրեցինք անմար կրակի առջև, հայրենական պատերազմում եւ Արցախյան գոյամարտում զոհված մեր քաջարի զավակների եւ Բաքվում պահվող գերեվարված հայորդիների ու նրանց սիրելիների համար։ Աղոթք բարձրացրեցինք, հայցելով երկնավորից նաև, որ զորացնի մեր ժողովրդին, դիմագրավելու իր կյանքի բոլոր դժվարությունները, առկա բոլոր մարտահրավերները դիմակայի մեր քաջարի զավակների արիության ոգով եւ առ հայրենին սիրով կերտի, բարեշեն դարձնի հայրենի մեր երկիրը եւ բարօր մեր ժողովրդի կյանքը։ Թող Աստծո սերը, շնորհը միշտ ուղեկից լինի մեր ազգին այսօր եւ հավիտյան։ Վեհափառ Տեր, այսօր այս առիթով մեր շնորհավորանքն ենք վերստին բերում մեր սիրելի ժողովրդին նվիրական այսօրվա կապակցությամբ։ Ավարտեցիք։ Վեհափառ Տեր, այսօրվա իշխանությունները Չէ, խորհրդից մի բան արեք։ Բոլոր ձեր հարցերի Սպասե։